Հարգելի հայրենակիցներ, ուրախ ենք ձեզ տեղեկացնել, որ Հերացի թիվ 1 համալսարանական հիվանդանոցի ակնաբուժական կլինիկան իրականացնում է կատարակտի բուժման վիրահատություններ, վերջին սերնդի, շվեյցարական, ուլտրաձայնային, սարքավորումների, կիրառմամբ. Վիրահատության ընթացքում հեռացվում է պղտորված ոսպնյակը և դրա տեղը տեղադրվում է ամերիկյան, բարձորակ, արհեստական ոսպնյակ։ Հայաստանի հանրապետության քաղաքացիները կարող են օգտվել այս վիրահատական միջամտությունից նաև պետպատվերի շրջանակներում համապատասխան փաստաթղթերի առկայության պայմաններում։ Արցախից բռնի տեղահանված մեր հայրենակիցները նույնպես կարող են օգտվել այս վիրահատություններից պետպատվերի շրջանակներում։ Դիմեք մեր փորձառու թիմին և բարելավեք ձեր տեսողությունը և այդքան կարևոր կյանքի որակը։